Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, շուտով խոսելու եմ շատ կարևոր մի հատ տեղի մասին, տեղամիջոցի, շատ մի հզոր, որ անմիջական կապ ունի մեղուների հետ, բայց հիմա մի փոքր անոնս եմ ուզում դրա մասին անել, որպեսզի դուք այդ կարևոր տեսանյութը բաց թողնեք։ Իմ առաջ հիմա գտնվում է մի հատ արկղ, որի ջերմաստիճանը կարգավորվում է, և այդ արկղի մեջից հիմա ես կհանեմ մի հատ տարա, այդ տարայի մեջ կան բազմաթիվ թրթուրներ և մեղրամոմ, այս թրթուրները հիմա զբաղված են դեղամիջոց արտադրելով, շատ կարևոր դեղամիջոց, որպեսի իմանաք ինչ դեղամիջոցա և ինչ օգտակար այն հատկություններ ունի, ապա բաց թողնեք հիմնական տեսանյութը, այսօր այսքանը։